Ես շատ զարմացա պարոն Գորգիսյանի հայտարարությունը կարդալով, քանի որ պարոն Գորգիսյանը լինելով երկու գումարումների փորձառու պատգամավոր եւ ունենալով բավականաչափ լավ կրթություն, չէր կարող չհասկանալ, որ այդպիսի հայտարարության տակ պետք է դնել սկզբնաղբյուրի հղումը, այլ ոչ թե իմ խոսքերի, իմ ինձ վերագրվող խոսքեր պարունակող ինչ որ ոչ սկզբնաղբյուր, այլ ինչ որ լրատվամիջոցի նյութ։ Այո, ես պնդում եմ, որ այդպիսի հայտարարություններ չեմ արել։ Նրանից ինչ որ ես ինձ վերագրում եմ, ես առհասարակ ոչինչ չեմ ասել։ Ինչ ես ասել, որը դա է վերագրում դրա փոխարեն։ Դուք ես ասել եմ, եթե համբերություն ունենաք եւ մի երկու րոպե ինձ թույլ տաք խոսել։ Առաջինը ես ասել եմ եւ հայտարարել եմ, որ հայ գերիների վերադարձը պետք է ամհապաղ տեղի ունենա եւ հիմնավորել եմ այն եւ ադրբեջանական կողմը չի կարողացել հակադարձել ինձ։ Տարածքների մասով։ Երկրորդը, ես ասել եմ, որ այն անվտանգության այն հարցը, թե որն է Ղարաբաղի, կարգավիճակը պետք է քննարկվի ոչ թե այս սեմինարի ընթացքում, այլ բացառապես ԵԱՀԿ Մինսկի համանախագահողների հովանու ներքո արտաքին գործերի գերատեսչությունների եւ երկրների ղեկավարների միջև։ Դա երկրորդը։ Չեք ասել, որ կարևոր չի պատերազմը։ Ոչ, ես այդպեսի բան չեմ ասում։ Ոչ, դուք կարող եք նայել ամբողջ ձայնագրությունը եւ եթե դուք գտնեք այդ արտահայտությունը, իհարկե դուք չեք ասել, որ կարևոր պետք չի հետ նայել, փորձել հասկանալ, թե կոնֆլիկտը որտեղից սկսեց, որ կողմը սկսեց, ում պատմական տարածքները։ Դուք ասում եք, հայերան, ես որ պատմական տարածքն էական չի, թե այդ պատմական տարածքներն են։ Ես այդպես չեմ ասել։ Ես ասել եմ, ես բացատրեմ։ Եթե դուք թարգման ենք, որովհետեւ կարծես թե ամեն ինչ այսպես ճիշտ էր թարգմանը։ Թարգմանությունը գոյություն ունի ռուսական, քանի որ ռուսերեն է թարգմանվել, առավոտի ռուսերեն կայքում, եւ միակ նախադասությունը, որի վրա կառուցվել է այդ ամբողջ սուտը, եղել է ի պատասխան թուրք ներկայացի այն պնդմանը, որ Արցախում վերականգնվել է պատմական արդարությունը։ Այդ պնդմանը ես պատասխանել եմ, որ հայերից ավելի լավ պատմական մեջբերումներ անել որևէ մեկը չի կարող։ Ի նկատի ունենալով, որ 30 տարի Ադրբեջանը փորձում է հիմնավորել, հնարելով պատմություն, փորձում է հիմնավորել Արցախի պատմական կարգավիճակը, եւ հայերը միշտ կարողացան, եւ մենք դրա մեջ ավելի լավ ենք, եւ մենք մեր պատմությունը եւ անտիկ մեջբերումները ապացուցում են հակառակը։ Եվ քոչ արեցի, որպիսի այդ խոսակցությունը այս համատեքստում չշարունակվի։ Տիգին Բեղրյան, դուք ասացիք, որ այդ 30 տարի մենք անընդհատ անդրադարձ ենք կատարել, վկայակոչել ենք պատմական աղբյուրները, ինչը եւ հանգեցրել է պատերազմի։ Բացատրեմ, դա ինչ ի նկատի ունեի։ Ես ի նկատի ունեի, որ 30 տարի Ադրբեջանը ապարցուն, եւ դրա մասին ես խոսել եմ, փորձել է ապացուցել հակառակը, ի նկատի ունենալով, որ իր ժողովրդին համոզել է, որ Արցախը պատմական հող է, բարել է։ Ես ասել եմ, որ 30 տարի այս խոսակցությունները ձեզ բերեցին պատերազմ։ Դուք ասացիք, մեզ հանգեցրին պատերազմ։ Չասացի մեզ, ասացի հանգեցրին պատերազմ։ Բայց դա ադրբեջանական մամուլը վերցնում է եւ օգտագործում է մեր դեմ, նշելով, որ նույնիսկ հայերն են ասում, որ այդ տարածքները ադրբեջանական տարածք։ Դե ուրեմն ադրբեջանական մամուլը եւ որոշ մեկնաբաններ, որոշ խեղաթուրող անձինք երեւի աշխատում են իրար։ Այսօր քաղաքացիները ակցիա են իրականացնում խորհրդանի դիմաց, նրանք բակ նետեցին, այսպես ուսապարկ մեջ ձեր լուսանկարը, եւ նաեւ գոմաղ ընդգծում են, որ պետք է հիշեք, որ պարտավոր եք հայկական շահերը առաջ տանել եւ ոչ թե այնպիսի հայտարարություններ անեք, որոնք ծառայում են թուրք-ադրբեջանական շահին։ Ինձ թվում է, իմ այս մի քանի րոպեվա հարցազրույցը արդեն իսկ պարզ է դարձնում, որ իմ խոսքերը նորից խեղաթուրվել են, ինձ վերագրվել են արտահայտություններ, որոնք անհնար է, որ ես ասեմ, այսինքն ես դրանք չեմ ասել, եւ կոնտեքստից կտրված արտահայտության վրա
հնարվել են հայտարություններ, որոնք ինձ համար նույնպես Who was the first, whose is this territory, historical overviews, etc. Because here, as you know, Armenians are the best for citing many ancient writers. Հայ, թարգմանեք առաջին նախադասությունը, ինչ եք ասում դուք, բառացի ասում եք. Ես ասում եմ. Բառացի, ասեք դիմացը, որ կադում է. Թույլ կտաք առավոտի... Չէ, առավոտ չէ, դա ձեր ձայնով, ձեր անգլերենով, քնդրեմ. Այո, ես ասում եմ, համատեքստում, այն համատեքստում, որ ադրբեջանցից, այո, այո, ես դուք փորձում, ոնց համատեքստը կարևոր է, ասել եմ, որ ձեր պնդումները, ձեր խոսակցությունները, թե ումն է եղել այդ հողը, և ինչպես է դա, և ով է եղել առաջինը այդ հողում, կարևոր չեն այն համատեքստում, որ հայերից ավելի լավ դա հիմնավորել որևէ մեկը չի կարող։ Տիկին Բեղլան, դուք ընդունում եք, որ միգուցե լեզվական այլ է ստացվում, Տիկին Բեղլան։ Բառացի թարգմանությունը հենց դա է, եթե դուք այլ եք թարգմանում։ Չէ, բառացի թարգմանությունը դուք ասում եք բառացի, որ մենք պետք է առաջնայենք, ոչ թե մենք վերադառնանք հին այն խոսակցությանը, բառացի եմ ասում, թե ում հողերն են դրանք և ով է սկսել պատերազմը, սա բառացի է։ Նորից եմ ասում, համատեքստից կտրված արտահայտությունը փորձում են վերագրել, դա հումորային և ծաղրանք էր, և դա համատեքստում հնչում էր, որպես պատասխան ադրբեջանցի սադրանքներին։ Մի բան եք ասում, հետո դա այլ ձև է ներկայացվում, Նիկոլ Փաշինյան էլ Շուշիի մասին հայտարարություն ասեց, հետո ասեց ես նման բան չեմ ասել, չեք կարծում, որ խնդիր կա, բառացի ձեր ասածը տեղ հասցնելու հետ կա։ Եվ առասարակ դուք չեք մտածում, որ մենք պետք է մեր տարածքները ետ բերենք։ Անպայման մտածում եմ։ Բա ինչ եք ասում, տրամադրություններ չկան, ոչ ոք վրեժխնդրության մասին չի մտածում։ Տեսեք, դուք ձեզ չկան, այսինքն ուզում հասկանալ այն ընտրողներին կամ այն ժողովուրդը, որին պարբերաբար իշխող ուժը հղում է կատարում, ձեզ տվել են այդպիսի այսպես մանդատ, որ գնաք նման բաներ ասեք։ Նորից եմ ասում, ես իմ ասացի համար պատասխանատու եմ և չեմ ասել այն, ինչ ինձ վերագրում է, դա առաջինը ֆիքսենք։ Երկրորդը, ես պատասխանեմ հարցերին։ Երկրորդը, ես հիմա հարցերին, չեմ ասել այն բանը, որ ինձ վերագրվում է, իսկ ինչ որ ասել եմ համատեքստում։ Մենք լսեցինք դուք ինչ։ Դուք համատեքստը, դուք պետք է ոչ թե այս մեկ, չէ, սպասեք, մեկ նախադասությունը։ Միայն մենք լավ չենք հասկանում, դուք ասում եք մի բան, որ միայն դուք եք հասկանում, իսկ մենք լրիվ այլ կերպ ենք հասկանում։ Եթե դուք չեք թույլ տալիս, որ ես պատասխանեմ հարցերին, ես խնդրում եմ, որ դուք ինձ թույլ տաք պատասխանել հարցերին, տարածքների վերաբերյալ և ապագայի վերաբերյալ։ Ռուս խաղաղապահները, մեր ստրատեգիկ բարեկամները, մեզ հնարա և մեր զինված ուժերը, մեզ այս պահին հնարավորություն են տվել Արցախի և Հայաստանի ժողովրդի անվտանգությունը ապահովել երկար ժամանակով, և այդ ժամանակաշրջանը փորձել օգտագործել տարբեր մեր խնդիրները լուծելու, Արցախի խնդիրները լուծելու, ռազմական ուժ ձեռք բերելու, զարգացնելու մեր երկիրը, և նրանք, ովքեր այդ խաղաղության հնարավորությունը, որի ընթացքում մենք կարող ենք պատրաստվել և ուժեղանալ, որպիսի մեր ձայնը լսելի լինի տարածաշրջանում, այդ նրանք, ովքեր փորձում են խեղաթուրել դա և կոչեր են անում անհապաղ պատերազմի կամ շտապույտ պատերազմի և սպառնում են մեզ պատերազմով, նրանք աշխատում են Ադրբեջանի և Թուրքիայի օրակարգով։ Սա խաղաղություն եք համարում։ Սա ձեզ համար խաղաղություն է։ Ես սա չի կարողանում իր այգի գնալ, երբ Սյունեցին չի կարողանում հանգիստ Սյունիքից Երևան գալ։ Ես համարում եմ դա զինադադար, որը կարող է լինել երկարատև խաղաղ ապրելու սկիզբ,
որի ընթացքում մենք պետք է ուժեղանանք եւ կառուցենք հզոր երկիր։ Տիկին Բեղլոյան, ձեր նույն այդ ձայնագրության մեջ դուք ասում եք, որ ռուս խաղապահուժերը արդեն Հայաստանում ու Արցախում են, մենք դա այլևս այդ փաստը փոխել չենք կարող, եւ այս 5 տարին դու կոնկրետ տարին պետք է օգտագործենք, որպեսզի ադրբեջանցիների հետ այս տարածաշրջանում ապրենք խաղաղ, համակեցությամբ, այո, բայց դուք դա ո՞նց եք պատկերացնում, երբ Ալիևը հայտարարում է, որ Երևանը եւ Սևանը չակերտավոր պատմական ադրբեջանական հողեր են, կներեք ավարտեմ հարցս։ Նաեւ այդ վիդեոյի վերջում ասում եք, որ սա հետաքրքիր ժամանակաշրջան է, նաեւ Թուրքիայի հետ երկխոսություն սկսելու համար։ Չեմ ասում այդպեսին։ Դուք չեք ասում, որ Թուրքիայի հետ։ Ես ասում եմ, որ քանի Թուրքիան զորավարժություններ է կատարում, ես չեմ կարծում, որ Թուրքիան կարող է մեզ համար լինել վստահելի գործընկեր։ Ի պատասխան Թուրքիայի ներկայացի կողմերին, որ Հայաստանը պետք է վստահի Թուրքիային եւ այսպես ասած քարերը փեշից թափի եւ սկսի աշխատել միասին տարածաշրջանում։ Իսկ ադրբեջանցիների համակեցությանի գործընկեր զորավարժություն։ Ոչ, ես դա ասել եմ, որ վստահելի գործընկեր Թուրքիան չի կարող լինել, քանի Թուրքիայի քաղաքականությունը, քանի Թուրքիան իրականացնում է այն քաղաքականությունը, որը իրականացնում է օրինակ բերելով վերջին զորավարժությունները։